Atabek Khankoyan. Abramu Abesam. Parti Belmam. Te Patapam. Mezagram. Migund Pani. Tashtun Gitav. Katuts Narav. Tsarin Tarav. O, inch panis. Derim Voski. Բայց դեր չարած համը ըսկի աղվես նանցավ ծարի մոտով։ Գերվեց, ծերվեց, բանդի հոտը։ Բազեց գնա բերնի ջուրը և չարաչան կորնուտ ջուրը։ Են ժամանակ իրատ ձևին ծարի տակից աչքն ագրավին։ Հեզիկ նազիկ պապկամազիկ։ Բացեց լեզուն անուշ մեղուշ։ Թափեց, չափեց, շաքար ու նուշ, ինչքան լավն ես ես քո գերին, քո այդ սևիկ վարաչքերին, նուր ծալքերը, զույգ թևերին, մի դու մտիկ, այդպես գտիկ, այդպես ճտիկ, նախուր այգին, խաս ու գումար, ատնաս հաքին, գիտեմ անշուշտ իմ քույրիկի ձայնը կլի հրեշտակի, Երկեիր քույրիկ, մի ամանչի, իմ ուզածը մի մեծ բան չի, թե որ չքնող այդ տեսքին հետ երկելում էլ եղար վարպետ, ո՞ կդառնաց իմ մաքսուհի, թռչունների մայրթագուհի, ագրավազին իրեն տված, գովեստներից շշմած ուռած, ագրավային, տկով են մի, որ չկրած, բանիրն ընկավ ծառից ցած, շողը